Երբ այցելում ենք այս նվիրական վայր, մենք ձեզ մի խնդրանք ենք ներկայացնում։ Չխաթարել օրվա խորհուրդը։ Թույլ տալ, որ մենք ապրենք այս օրը օրվա խորհրդի մեջ։ Մենք այս առիթով մեր ուղերձը հղել ենք։ Եկել ենք այստեղ մեր խոնարհումը բերելու մեր զավակների հիշատակի առջև, եղավ աղոթելու առ Աստված մեր հայրենիքի խաղաղ, ապահով ու բարօր կյանքի համար։ Թույլ տվեք այս օրը ապրել իր խորհրդի մեջ եւ չխաթարել օրվա խորհուրդը ավելորդ հարցումներով։ Այդ հարցումները դուք հնարավորություն ունեք այլ առիթներով ուղղելու։ Կապ հաստատեք, այլ առիթներով էլ եմ ասել, կապ հաստատեք մեր տեղեկատվական բաժնի տնօրենի հետ։ Աստված օրհնի ձեզ, Տերն ընդ ձեզ։ Կան, որոնք Մնացեք անձամբ դուք պետք է պատասխանեք։ Վեհափառ հայր, հարցեր կան, որոնց դուք պետք է պատասխանեք։ Դուք լրագրողների հետ հանդիպում կազմակերպեք։ Վեհափառ հայր, գուցե եպիսկոպոսները սկսեն խոսել, որովհետև ընդամենը մի քանիսն են խոսում, որոնք բանտարկվել են։ Խնդրում ենք նաև հորդորեք բարեկամաբար, թող եպիսկոպոսները ազատ շփվեն լրագրողների հետ։ Շատ կաշկանդված են, առանց այդ էլ նախկինում չէին խոսում, հիմա ավելի կաշկանդված են։ Խնդրում ենք ձեզ, հասարակությունը ունի մի շարք հարցեր, որոնց պատասխաններն ուզում են ստանալ մյուս եպիսկոպոսների և թեմակալների։ Գուցե ձեր հորդորով այս մարդիկ ավելի ազատորեն շփվեն լրագրողների հետ։ Վեհափառ, մինչև ե՞րբ եք պատրաստվում լռել։ Մինչև վերջին եպիսկոպոսի։